Իմ տաղավարի հյուրը հաղորդավարուհի դերասանուհի Լիա Զախարյանն է։ Ներում եմ այն մարդկանց, ովքեր ինչ որ հարցում ինձ ցավեցրել են։ Ինչպես եւ ինչու Սաբինա անունը դարձավ Լիաննա եւ հետո արդեն Լիա։ Մայրիկիս ծննդասեղանից տեղափոխել են դեպի նկուղ, բժշկուհին, մանկաբարձուհին առաջարկել է իմ անունը դնեն Գրադուհի։ 19 տարեկան Լիա Զախարյանը մի օր որոշում է գնալ ու թակել հայրիկի տան դուռը։ Պահանջեցի, որ իմ հետ ծանոթանա։ Արդյոք դու չես ուզում ճանաչել այն աղջկան, ում երակներում քո արյունն է հոսում։ Դեկտեմբերի 9։ Ինչ օր է սա եւ ինչու է այդքան շատ ափսոսում Լիա Զախարյանը։ Ավտովթարի օր էր, եւ ես զղջում եմ, որ ես չեմ լսել ձայները եւ չեմ արթնացել։ Ո՞վ է Լիա Զախարյանի անակնկալ հյուրը։ Բարով եք եկել։ Բարև ձեզ։ Երկար ու բովանդակային նամակ, որը շատ հուզեց Լիա Զախարյանին։ Լիա, բաց թող քեզ, թույլ տուր, որ քո հոգին ու մարմինը պարզապես ապրի։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։